Թեմա է, այստեղ ոչ մի նոր բան չկա, այսինքն գալիս են խուզարկություն, հետո ձերբակալություն, որից հետո ձերբակալել են, բերել են Երևանի քննչական, մեղադրանք են առաջադրել, Արդեն առաջադրել են մեղադրանք առաջադրել են, խուլիգանության երկրորդ մաս, հիմա մանրամասն ես դրա մասին ենք խոսեմ, եւ տանելու են կալանքի։ Այսօր հերթապահ դատարանը Աջափնյակն է, ես մեծ հույս ունեմ, այսպես ասեմ, որ մեկ էլ չի պարզվի, որ չէ, հերթապահ դատարանին միանում են այլ դատարաններ, հատկապես Մասիվի դատարանը, որտեղ մենք գիտենք, թե ինչպիսի հետաքրքիր դատավորներ, իսկ ավելի ճիշտ դատավոր է աշխատում։ Աջափնյակում էլ հետաքրքիր դատավորներ կան, պարոն Դե ամեն դեպքում ես Խուլիգանության արդյոք տեղի ունեցած է այդ տղամարդկանց արտահայտությունները դուք ինչ եք որակում, Ուրեմն առաջինը, բոլոր քաղաքացիներին մի քանի բան հայտարարություն ունեմ, նաև մեկը Նարեկ Սամսոնյանի անունից։ Առաջինը, բոլորին, որպեսզի հասկանան ինչ է կատարվել, խնդրում եմ նրանք, ովքեր որ ցանկանում են դիտել ոչ թե երեկվա, այսինքն չորեքշաբթի օրվա, այլ շաբաթ օրվա իմ նեմնիմի թողարկումը, շաբաթ օրվա, այսինքն նախագահի թողարկման հաջորդ օրը հեռարձակված թողարկումը 2 ժամ 4 րոպե, այդ 10-15 րոպե։ Թող մարդիկ իրենք իրենց հետևությունները անեն։ Սա ինչ է իրենից ներկայացնում։ Ես ասեմ, որ այն մեկնաբանությունները, որ այնտեղ տրվել են Ալեն Սիմոնյանի հետ կապված, բացառապես եւ այդպես էլ խոսվում է, բացառապես Ալեն Սիմոնյանի կողմից տղաներին, ես ներողություն եմ խնդրում, բայց այս արտահայտությունը պետք է հնչեցնեմ, հայհոյանք չի, շան լակոտներ ասել, շան լակոտներ արտահայտության այսպես արձագանքներ տղաների կողմից։ Այսինքն առաջինը, դե ինչ ասեմ, իսկ դուք կարծում եք, որ մեր երկիրը իրավական պետություն է, որ այդ մասով իրավական գործընթացներ, ազգային ժողովի նախագահ մարդը մեդիա գործունեություն իրականացնող մարդկանց իրենց փոդքաստի համար անվանում է շան լակոտներ։ Մարդիկ էլ արձագանքել են, մեկը մի կերպ է արձագանքել, մյուսը մյուս կերպ է արձագանքել։ Թող նային տեսնեն, այդտեղ ինչ է ընդհանրապես խոսվել եւ հասկանան այստեղ առհասարակ խուլիգանության մասին խոսք լինել կարող է, թե խուլիգանության մասին խոսք լինել չի կարող։ Այս պահին հարցաքննությունն ավարտվել է, պարոն Մելիքյան։ Հարցաքննությունը ավարտվել է, այո։ Մեղադրանքն առաջադրվել։ Մեղադրանքը նախ առաջադրվեց, հարցաքննությունը ավարտվեց։ Միջնորդություն։ Դե կալանքի միջնորդություն է լինելու, տեղեկացվեց, ինչը շատ այսպես սպասելի էր։ Մի կարևոր բան էլ ասեմ, այստեղ բացի անձի ըստ մեզ ակնհայտորեն ազատության իրավունքի բացարձակ անհիմն սահմանափակման, բացարձակ անհիմն քրեական հետապնդման, նաև առկա է լրատվամիջոցի գործունեությունը փաստացի դադարեցնելու բաղադրիչ։ Ի տարբերություն նախորդ քրեական հետապնդման, որը նույն հոդվածով էր 1.5 տարի առաջ, դա չարեցին։ Ես կարծում եմ, այստեղ չէր դրվել, եթե չի հեռարձակվել։ Չէ, չէ, խոսքը տեխնիկական կողմին է վերաբերում։ Արդեն մամուլից կարծում եմ դուք տեղյակ եք, որ ողջ ուրեմն տեխնիկան առգրավված է անցիֆիք։ Ողջ տեխնիկան, որը ինչպես են բնորոշել, բնութագրել առգրավում։ Դե դատարանի որոշում կա, որի հիման վրա մենք մեր կարծիքը ունենք, որը մենք դա համարում ենք ոչ իրավական, բայց դե մենք ընդամենը կարող ենք կարծիք հնչեցնել, հայտարարություն հնչեցնել, որոշում կայացնողը գործողություն կատարող քննիչն է եւ մյուս մասնագիտական քննիչն է առաջի հերթին։ Հիմա ես ուզում եմ այստեղ նաև Նարեկ Սամսոնյանի անունից ասել, որ Նարեկ Սամսոնյանը հայտարարում է, որ ինքը խնդրում է եւ կոչ է անում բոլոր մարդկանց, ովքեր որ այս ընթացքում մենք գիտենք, ոդքասթը հեռարձակվել է մարդկանց նվիրատվությունների, նվիրաբերությունների հաշվին, որ խնդրում է ուշադիր լինել, համապատասխան հայտարարություններ կարվեն, չգիտեմ, կարծում եմ անցիֆեյքի աշխատակիցները կանեն, գուցե ես անեմ, այս բանը չեմ կարող ասել, բայց չպետք է իրենք իրենց նպատակին հասնեն եւ անցիֆեյքը իր գործունեությունը դադարեցնի։ Տեխնիկական խնդիր կա այստեղ լուծելու, նյութական մաս կա։ Պարոն Մելիքյան, այս տղաների հնչեցրած արտահայտությունը դուք որպես իրավաբան ինչ եք գնահատում։ Ես նաև որպես պաշտպան։ Ես որպես Նարեկ Սամսոնյանի պաշտպան ինձ թույլ եմ տալիս գնահատել Նարեկ Սամսոնյանի արտահայտությունները։ Նարեկ Սամսոնյանը առաջին որևէ հայհոյանք չի հնչեցրել եւ նրան չի մեղսագրվում։ Նարեկ Սամսոնյանը երկրորդ այն ձևակերպումները, որ իրենց թույլ է տրվել, ուղղակի չի կարող անպարկեշտ արտահայտություն իմ համոզմամբ ուրեմն որակվել, եւ ինչ էլ որ ասել են, նորից եմ ասում, սա է կարեւորը։ Խուլիգանության համար ո՞րն է կարեւորը, մարդու մոտիվացիան։ այսինքն հասարակության ուղղված արարքի։ Մարդիկ պատասխանում են իրենց ուղղված, ես ստիպված եղա այդ արտահայտությունը հնչեցնել Ալեն Սիմոնյանի, որտեղ մարդիկ պետք է հասկանան ինչին են արձագանքել։ Դուք պատկերացրեք մարդկանց ազգային ժողովի նախագահը նման արտահայտություն է անում։ Բա ինչ են ուզում, այսինքն իրենք կարող են ցանկացածին վերջի ձևով ամենավերջի բաները ասեն, մարդու ինքնասիրության հարց է սա։ Այսինքն վիրավորանք է կարող եք դիտարկել, բայց ոչ խուլիգանություն։ Չէ, իրենց կողմից Հա։ Իմ պատկերացմամբ, օրինակ Ալեն Սիմոնյանը շատ է սիրում, կարող էր մտնել քաղաքացիական դատավարության կարգով, այդ ժամանակ դատավարություն կլիներ, դատարանը կպարզեր քաղաքացիական կարգով, թե բա դու ասել ես, բա ինչ էիր ուզում, բա առաջինը դու ես ասել եւ այլն, բայց քրեականի մասին այստեղ խոսք լինել չի կարող, ազատ խոսքի սահմանափակում, եւ նախորդ անգամ իսկ արդեն եղան հայտարարություններ, ես ակնկալում եմ, որ այս գործը նույնպես կլինի ինչպես տեղական, այնպես էլ միջազգային իրավապաշտպան եւ այլ կառույցների ուշադրության կենտրոնում, այն ինչ որ նորից եմ ասում, բոլոր նրանք, ովքեր որ ուզում են հասկանան, մեղադրանքը վերաբերում է բացառապես նախավերջի հիմնեմնի 20 րոպե, 4 րոպեից սկսած այդ հատվածին։ Հրապարակային բան է այդ, ոչ մի այստեղ բան չկա։ Ասում ամեն ինչ հրապարակային է։ 2 րոպե, 2 ժամ 4 րոպե, 2 ժամ 4 րոպե, մինչև 20 րոպե մոտավորապես։ Մի հատ թող լսեն Ալեն Սիմոնյանին հետ կապված Վազգենի եւ Նարեկի արձագանքը։ Եթե դա հանցագործություն են համարում, ուրեմն գիտեք, ստացվում է, որ ով որ իշխանություն ունի, ում ինչ ուզի կարող է ասել, պատասխան ստանա, ուղարկեն դիմակավորված ԱԱՑ-ականներ։ Ազգային անվտանգ, սա է ուշադրություն դարձնենք, ազգային անվտանգության ծառայության խնդիր է սա։ Այ ես այդ եմ ուզում հարցնել, ենթադրենք քաղաքացին մեղադրվում է, եկել են նման կերպ, դա իրավաչափ է, նման կերպ համարում եմ ոչ իրավաչափ։ Ես համարում եմ առհասարակ խուզարկությունների խնդիր չկա։ Մարդիկ տեսնում են հրապարակային ամեն ինչ ցանցով, բա նախորդ դեպքերում ինչի՞ չէին խուզարկություններ անում։ Պարզ է, որ այստեղ խուզարկությունը անձին ցավացնելու, վատ ինչ որ վիճակում դնելու, առավոտ շուտ նեղություն տալու միջոց է, որտեղ անցյալ անգամ լրիվ նույն բանն է եղել, անցյալ անգամ եղել։ Էլի ինչ որ արտահայտություններ են եղել, որի համար քրեական վարույթ էր նախաձեռնվել, մարդկանց այսպեսի բաներ չէ, խուզարկություններ չէին արել։ Օրինակ օֆիս եկել էին, շատ այսպես ցիվիլ ձևով դեպքի վայրի զննություն էին արել։ Նայել են, հա, այստեղ ա եղել էս հաղորդումը, այստեղ ա եղել, արձանագրում ենք, որ այստեղ ա եղել, այլ ոչ թե, չգիտեմ, Համզա Չիմանում ա եղել, հետևաբար Երևանի դատարանը պետք է։ Պարոն Մելիքյան, ես ուզում եմ հասկանամ, այս ձերբակալությունը, հետո վարույթը բողոքի հիման վրա է, թե հեռարձակված նյութի։ Չէ, հեռարձակված նյութի հիման վրա է, բայց ոնց է վարույթ իրականացնող մարմնի տրամադրության տակ հայտնվել, դա չենք կարող ասել։ Այսինքն եղել է հանցագործության մասին հաղորդում, օրինակ Ալեն Սիմոնյանի կողմից, թե ինչպես շատ հաճախ է լինում, ինչ որ մի ոստիկան ասում է, ես դիտարկում էի, մոնիտորինգ էի անում, մեկ էլ sense բան տեսա, այդպես էլ է լինում։ Ինչու եմ հարցնում, որովհետև հաստատել է, որ իրավապահներին ասել է, դուք էլ դիմեք դատարան, Ինչ է ասել։ Ասել է, դուք էլ դիմեք իրավապահներին այս գործի առնչությամբ, երբ իրեն Այ դուք չեք պատրաստվում, Նարեկ Սամսոնյանը չի պատրաստվում դիմել դատարան, դիմել իրավապահներին, ոչ դատարան, իրեն շան լակոտ ասելու համար։ Չէ, ես հիմա գիտեք ինչն է հարցը։ Այստեղ խնդիրը այն է, որ դու դիմես, չդիմես, արդյունքը ո՞րն է լինելու։ Մենք տեսել ենք, չէ՞։ Երբևէ մենք տեսել ենք, որ ինչ որ հանցագործության մասին հաղորդում ներկայացված լինի եւ արդյունք ունենա։ Մենք չենք, մեր երկիրը իրավական պետության հատկանիշները հենց մենակ սա ցույց է տալիս։ Մարդիկ տեսնում են, չէ՞, ինչեր են արձագանքում։ Մարդիկ տեսնում են, չէ՞, հրապարակային ազգային ժողովի նախագահ լինելով նման արտահայտություններ արել։ Բա մարդիկ տեսնում են, չէ՞։ Հիմա մենք դիմենք, չդիմենք։ Ինչ։ Ինքը հորդորել է, թող բոլորն էլ դիմեն, լավ էլ մարել, դիմել եմ իրավապահներին, հաղորդում տալու հետ կապված հարցերին։ Ինչ ասում։ Ուրեմն ինքն է հանցագործության մասին հաղորդում տվել, ինչ ասում։ Ինքը հաստատել է։ Դե ստացվում է, որ դուք էլ կարող եք դիմել։ Չէ, բայց որ մենք դիմենք, արդյունքը ինչ ա լինելու։ Կարող է դիմենք, կարող է չդիմենք, տղաները պետք է որոշեն, բայց իմ ասածը այն է, որ խնդիրը այն է, որ հանցագործության մասին հաղորդումը դա շատերի կողմից դեռ համարվում է արդյունավետ միջոց։ Գուցե ճիշտ է առանձին դեպքերում դիմելը, բայց իմ պնդումն այն է, որ մենք չենք տեսել արդյունավետությունը հանցագործության մասին հաղորդումների։ Լավ օրինակ հենց այս Երևանի քննչականում մենք, չնայած Երևանի քննչականը կապ չուներ դրա հետ, բայց Երևանի քննչականից դուրս եկավ ոստիկանության ծառայողներն, Սամվել Վարդարանի դեպքը սրանից 150 մետր դիմեցինք, ինչ եղավ։ Այդ մարդիկ քրեական հետապնդման ենթարկվեցին, դիմեցինք։ Խոշտանգման դեպքեր, էս էլ բան չի, ենթադրյալ հայհոյանք, ենթադրյալ վիրավորանք չի, խոսքի հարց չի։ Մարդու նկատմամբ այլանդակ խոշտանգում էին արել։ Դիմեցինք, հետո 150 մետր հեռավորության վրա էր։ Քննչականից դուրս եկան, քննչականը չէր, ոստիկանության ծառայողներ են։ Որևէ մեկի նկատմամբ քրեական հետապնդում։ Գոնե այն մարդիկ, ովքեր որ պարտավոր էին հետևել, որ այդ մարդու նկատմամբ ոչ մի ապօրինություն չլիներ։ Մերսի։ Շնորհակալություն։